Ողջույն, Armenia TV եթերում աշխարհի ամերով ծրագիրն է, իսկ ես այս պահին գտնվում եմ Քենիայում, դա էլ նշանակում է լինելու է շատ հետաքրքիր. Այսօր օրը սկսելու եմ ընձուղտների հետ, հետո հյուրընկալելու եմ լավագույն հյուրանոցներից մեկի խոհանոցում, իդեպ աշխարհի նոր համ ենք բացահայտելու և հուշելու ենք ձեզ ձուկ պատրաստելու մի նոր տարբերակ, վերջում էլ պարելու եմ տեղացիների հետ միասին, խորուրջ եմ տափոխել ալիքը, լինելու է շատ հետաքրքիր. Առաբոտից բումբեստը ապահովում է էներգիան, դե ես էլ ինչպես արդեն հասկացա գտնվում եմ Քենիայում, Աֆրիկայում, դա նշանակում է այստեղ կան շատ կենդանիներ, դե Քենիան էլ հայտնի է իհարկե ընձուղտներով, այստեղ այդ հրաշ կենդանիները իսկապես շատ շատ են, ուստի հենց հիմա շտապում եմ մի վայր, որը այդպես էլ անվանվում է ընձուղտների կենտրոն. Որքան էլ կարդացել էի ու տեսանյութերով փորձել էի հասկանալ այս տեղանքը, այն բոլորովին այլ է, երբ արդեն ինքս հայտնվել եմ այս հրաշալի այգում։ Էլ ինչ է սա, եթե ոչ հեքիաթ, այս կենդանիները այնքան գեղեցիկ են ու բարի, այնքան տպավորիչ են նրանց բնության մեջ տեսնելը, որ ուզում ես անընդհատ մոտ գնալ ու շոյել։ Կենտրոնը հիմնադրվել է 1979 թվականին, բնապահպան ամուսինների կողմից, ովքեր փորձել են փրկել Ռոթշիլդ տեսակի ընձուղտներին, որոնք հանդիպում են միմիային Աֆրիկայում։ Անկեղծ ասած, այս կենտրոնից միանգամից հեռանալ չի ստացվում։ Հենց ուզում ես լքել տարածքը, մեկ էլ աչքդ ընկնում է, թե ինչպես է զբոսաշրջիկներից մեկը կերակրում ընձուղտին ու քեզ միանգամից այստեղ մնալու մեծ ցանկություն է պարուրում։ Վերցնում ես հատուկ կերը ու նորից վազում նրանց մոտ։ Չմոռանամ ասել, որ այս արգելոցում միայն ընձուղտներ չէ, որ հանդիպում են քեզ։ Ի վերջո սա անտառի մի մասն է, ցանկացած կենդանի էլ կարող է գալ ու խառնվել ընձուղտներին, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ մարդկային գործոն այստեղ շատ մեծ է ու ամեն կենդանի չէ, որ ցանկություն է հայտնվում մարդկանց շատ մոտ գալ։ Ինձ արդեն դիմավորում են, ողջույն Դանիել, ողջույն, շնորհակալ եմ, որ թույլ տվեցիք մեզ գալ այստեղ ու կազմակերպել նկարաններ, իրականում այդ ամենը շատ-շատ դժվար է, բայց ուրախ եմ, որ մեզ մոտ ստացվեց, որտեղ եմ ես հենց հիմա։ Բարով եկաք Վարդան, մենք հիմա գտնվում ենք Քենիայի ամենահետաքրքիր ու բարի վայրերից մեկում, սա ընձուղտների արգելոց է, սա միակ վայրն է ամբողջ Աֆրիկայում, որտեղ ընձուղտներին կարող ես այսքան մոտիկից տեսնել, այստեղ ամեն բան հարմարեցված է մարդու և ընձուղտի անմիջական շփմանը, կան հատուկ տարածքներ, որոնք հարմարեցված են այնպես, որ կարող ես շոյել կենդանիներին և կերակրել նրանց, հիմա ցույց տամ քեզ կերը, ահա սրանք ընձուղտների համար նախատեսված ուտելիքներն են, դրանցով մոտենում ենք բարձր հատվածներ, պահում ենք ուտելիքը երկու մատով, երբեք չենք դնում ափի մեջ, նրանք մոտենում են և վերցնում ուտելիքը, նաև տարբեր գույների կտորներ են, հիմա որ գնանք այդ հատվածին ավելի մոտ, քեզ ավելի հստակ կներկայացնեմ։ Հրաշալի է, բայց ինձ կասես, քանի ընձուղտ է այստեղ բնակվում։ Այստեղ տասնյակ ընձուղտներ ունենք, բայց նրանք հիմնականում 3 տեսակի են պատկանում։ Առհասարակ ոչ մասնագիտական աչքով նայելիս չես էլ կարող տարբերակել նրանց։ Եկ գնանք ու քեզ ծանոթացնեմ այստեղի բնակիչների հետ, նրանք հիանալի են։ Հրաշալի է, դե անցնենք առաջ ու տեսնենք այդ հրաշ կենդանիներին ավելի մոտից։ Գնանք այս կողմ եկ։ Ահա, գնացինք այս կողմ։
Մինչ հասնենք ընձուղտներին, ասեմ, որ հենց այգու մուտքի մոտ տեղակայված է հատուկ ցուցանակ, որի վրա նշված են մեր արքելոցի կարելիներն ու չկարելիները. Այսպիսով առաջին ու ամենակարևոր օրենքն այն է, որ երբեք չի կարելի կերակրով բարկացնել նրանց։ Ինչպես արդեն ասացի քեզ մեր զրույցի սկզբում, երբեք չենք դնում ուտելիքը ձեռքի ափին, այլ երկու մատով պահում ենք եւ նրանք վերցնում են այն։ Համար երրորդ օրենքը նորից ու նորից հիշեցումն է. Հանկարծ չծաղրեք կենդանիներին։ Այն նման կապիկություններ անել չի կարելի։ Նրանք ստրես կապրեն եւ անկանխատեսելի կդառնան։ Դե իսկ վերջում էլ չենք մոռանում, որ այն ու ամենայնիվ գործ ունենք կենդանիների հետ։ Հետևաբար պետք չէ շատ մոտ գնալ նրանց։ Ահա, դե բոլոր օրենքներին արդեն ծանոթացա, ժամանակն է արդեն անցնելու առաջին։ Դե սկսենք քայլել։ Ամեն տեղ տեղակայված են էկրաններ, որոնց վրա այգու եւ ընձուղների մասին ինֆորմացիա է պատտվում։ Սրանք վիրտուալ զբոսավարներ են, բայց սովորաբար եկվորները, ինչպես օրինակ դու, օգտվում են մեր ծառայություններից։ Գիտես, բոլորը գիտեն, որ ընձուղները շատ բարի կենդանիներ են, սակայն լինում են պահեր, որ բավական վտանգավոր է լինում եւ նույնիսկ շատ խնդիրներ է առաջացել, օրինակ այն մարդկանց հետ, ովքեր այցելել են ձեր կենտրոն։ Այո, նրանք բարի ու ընկերասեր են, բայց նրանց անձնական տարածքը չպետք է խախտես։ Այդ ժամանակ նրանց թվում է, որ ուզում ես վնասել իրենց եւ սկսում են անհասկանալի շարժումներ անել։ Ընձուղտների պաշտպանվելու գլխավոր տարբերակը գլխով հարվածելն է, այնպես որ նրանք կարող են շատ ցավոտ ու վտանգավոր հարվածներ հասցնել։ Դրա համար էլ մենք այստեղ ենք, որ նրանց շփումը անվտանգ ու հաճելի լինի։ Մեր կենտրոնում գտնվում են 3 տեսակի ընձուղտներ։ Նրանք ամենաընկերասեր տեսակներին են պատկանում, բայց անգամ այս 3 տեսակի բարի կենդանիները կարող են կատաղել, ինչը այդքան էլ լավ բանով չի ավարտվի, եթե տարածքում չլինենք մենք։ Իսկ ասես, քանի տարի է դու աշխատում ես այս վայրում։ Ես այստեղ եմ եկել դեռ երբ ուսանող էի։ Եկա դիմեցի տնորինությանը, որպես կամավոր սովորեմ կենդանիներին խնամելու ձևերը, ու եթե ինձ արդարացնեմ, հետո ընդունեն ինձ աշխատանքի։ Բարեբախտաբար ինձ չմերժեցին։ Դասերից անմիջապես հետո գալիս էի այս կենտրոն ու վայելում աշխատանքս։ Հետո երբ ավարտեցի, ընդունվեցի այստեղ լիարժեք աշխատանքի։ Հիմա արդեն 4-րդ տարին է, որ աշխատում եմ այս կենտրոնում։ Ահա, դե հիմա բոլոր հեռուստադիտողներ ասում են, Վարդան, բավական է, խոսեք, ցույց տվեք մեզ այդ կենդանիներին, այնպես որ շտապենք առաջ։ Երբ դու հայտնվում ես այստեղ, քեզ սկսում է թվալ, թե դու Գուլիվերն ես, ով հայտնվել է հսկաների աշխարհում, եւ քեզ անընդհատ ուսումնասիրում են, որովհետեւ ընձուղները բավական հետաքրքրասեր կենդանիներ են։ Դե պատկերացրեք, թե ինչ փոքր ենք մենք նրանց բարձունքից։ Այս այգում կան հատուկ հարթակներ, որոնք այնպես են հարմարեցված, որ այցելուները կարող են մոտենալ այս բարի հսկաներին, շոյել նրանց, կերակրել ու կենդանական թերապիան վայելել։ Այս կենտրոնը հիմնադրվել է 1797 թվականին։ Այն հիմնադրել են բնապահպան ամուսիններ, ովքեր շատ մտահոգված էին աֆրիկյան ընձուղների նվազող պոպուլյացիայով։ Նրանք բնականաբար փորձել են փրկել մի քանի կենդանիների, հետո հասկացել են, որ երկուսով շատ բան անել չեն կարող, ու սկսել են տարբերակներ մշակել, որոնցից ամենակենսականը եղել է այս ներկայիս արքելոցը։ Քանի որ հասանք այստեղ, ասեմ, որ մենք արքելոցում ունենք մեծ լսարաններ, ինչպես այն մեկն է, որտեղ հարյուրավոր մարդիկ միաժամանակ կարող են հավաքվել ու լսել այս պատմությունները։ Այդտեղ մենք տեսանյութերով, ֆոտոներով պատմում ու ցույց ենք տալիս մեր այգու պատմությունը։ Տեսնում եք, սիրելի հեռուստադիտողներ, ինչ այսպես լրջությամբ են մոտենում տեղի աշխատակիցները բոլոր հյուրերին։ Տեսեք, նույնիսկ կենտրոնը, ինչպես ասած, արդեն իմ ընկերը կենտրոն գոյություն ունի, որտեղ մարդիկ կարող են գալ եւ տեղեկանալ ամբողջ ինֆորմացիայի մասին, ինչպես վարվել էստեղ, որպեսզի ամեն բան լինի անվտանգ եւ դուք այսպես հաճույք վայելած վերադառնաք ձեր հյուրանոց։ Տեսնում եմ արդեն ընձուղտներին, որոնք հրաշք են։ Ձախուկներն են շատ լավը։ Սայեդին է, արու ունձուղտ է, նա արդեն միջին տարիքի է, մեր այգու հնաբնակներից է։ Էդին արդեն 11 տարեկան է, իսկ ձագերը փոքր են, 1 կամ 1.5 ամսեկան։ Ձագերի ամբողջ օրն անցնում է վազվզելով, թրջկոտելով եւ ուտելով։ Ձագերը հիմնականում այս կերը չեն ուտում, նրանք կամ կաթ են ուտում, կամ տարածքի թարմ տերևները։ Մենք կերակրում ենք մեր ընձուղտներին։ Եվ
Իհարկե ընձուղտների աշխարհում հայտնվելու համար հարկավոր է տոմս գնել։ Ինչն էլ ես իհարկե արել եմ։ Իդեպ տոմսն արժե $20-ից վճարումը ես ինչպես միշտ կատարել եմ American Express Gold Card-ի միջոցով։ Ինչը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ, եթե դեռևս այս քարտի քարտատեր չեք, շտապում եք Ագբա Բանկ։ Սա էլ Բեթին է, 22 տարեկան է ու հղի։ Շուտով նա փոքրիկներին լույս աշխարհ կբերի։ Մենք բոլորս նրան ուշադրության կենտրոնում ենք հիմա պահում, որովհետև ամեն րոպե կարող է սկսվել ծննդաբերությունը։ Բեթին շատ ձագուկներ ունի, բայց նա արդեն բավական տարիքով է, 22 տարեկան է, իսկ ընձուղտները առավելագույնը ապրում են մինչև 28 տարեկան։ Որքան էլ տխուր լինի, բոլորս հասկանում ենք, որ սա նրա վերջին ծննդաբերությունն է։ Նա լույս աշխարհ կբերի ևս մեկ ձագուկի, իսկ հետո մի քանի տարի ու կլքի մեզ։ Եթե բախտներս բերի, գուցե մի քիչ ավել ապրի, քան միջինում ապրում են այս կենթանիները, բայց անգամ եթե ոչ մենք, միևնույնն է, մենք հասկանում ենք, որ սա կյանք է, իր բնականոն հունով է ընթանում և իր օրենքներն ունի, այնպես որ պետք է հաշտվել դրա հետ։ Նրա հետևում նորից Էդին է պատտվում, նրա մասին կարծեմ, թե արդեն քեզ պատմեցի։ Հիմա առաջարկում եմ մոտենանք նրանց ու սկսենք կերակրել, կտեսնես, թե ինչ հաճելի process է դա, բայց հիշում ես, չէ, ինչպես էին ուտելիքը տալու։ Ոչ մի դեպքում ձեռքի տափին չդնես, բռնիր երկու մատով ու մոտեցրու նրան, նա կվերցնի այն, ինչ իրենն է։ Դե հիմա կերակրենք այս կենթանիներին։ Հիմա դե տես, այսպես ենք անում, ահա, ապրիմ աղջիկը, տես թե ոնց է ուտում, նրանքը կերակրենք, հետո փորձենք Էդիին բռնել, որ նա էլ ուտի։ Իդեպ, Էդին ամենամեծ տղամարդն է այստեղ, խոսքս չափերի և ոչ թե տարիքի մասին է, տարիքով ամենամեծը Բեթին է, 22-ս է, նրանք ապրում են մինչև 28 տարեկան, միջինում 27-ից սկսած թուլանում են ու մի տեսակ արդեն դեպի մայրամուտ գնում, բայց դա մարդկային տարիքի վերածելիս բավական պատկառելի թիվ ենք ստանում, այնպես չէ, որ ընձուղտի 27-ը հավասար է մարդկային տարիքին, նրանք 27-ում նույնն են, ինչ մենք ասենք 95-ում։ Փոքրիկ ընձուղտները ծնվել են հենց այստեղ։ Այո, նրանք այստեղ են ծնվել ու այստեղ էլ ապրում են, մենք նրանց խնամում ենք, հետևում ենք, բայց հիմնականում նրանց մայրիկն է հոգտանում նրանց մասին։ Մինչև 4 տարեկան ընձուղտիկները ուտում են իրենց մոր կաթը, սնվում են նաև այն խոտով ու տերևներով, որը ցույց է տալիս մայրը։ Դե սա իհարկե անհավանական հաճույք է, անկեղծ եմ ասում, կերակրել ընձուղտներին, որոնք շատ-շատ լավն են, շատ գեղեցիկ են և կարծում եմ իզուր չի, որ այս վայրը այսքան ճանաչված է ոչ միայն այստեղ Քենիայում, այլև ամբողջ աշխարհում։ Հա, դե իսկապես սա հիանալի վայր է, եզակի արգելոց է, որտեղ միայն հաճույք է ստանում, սա իրական թերապիա է, մի տեսակ բարիանում ես, երբ կերակրում ես կենթանիներին։ Բեթին շատ լավ ընձուղտ է, նա այստեղի սիրելին է։ Hi Betty. Օ, իդեպ այն կողմի վրա էլ Քելին է, Քելին էլ 21 տարեկան է, նրանք երկու ամենատարիքով ընձուղտներն են, մնացածը շատ փոքր են։ Ահա։ Դե լավ, դե դու կերակրիր նրանց, ես դա ամեն օր եմ անում։ Ես կարծում եմ այստեղի աշխատակիցները կարծես մի մեծ ընտանիք լինեն, հա, և բոլոր աշխատակիցները միմյանց հետ ամբողջ օրն են անցկացնում և կենթանիները կարծես լինեն ձեր սեփական, այլ ոչ թե այս տարածքինը։ Իհարկե սա մի մեծ ընտանիք է, մենք հենց այդպես էլ ապրում ենք, տարբերություն չկա կենթանիներ թե մարդիկ, մենք բոլորս իրար մասին հոգ ենք տանում։ Քանի որ այստեղ հենց Նայրոբի քաղաքի կողքին է գտնվում հանրահայտ պուրակներից մեկը, որտեղ շատ առյուծներ կան, ինձ հետաքրքիր է այ վտանգավոր կենթանիները, հա, ավելի վայրի կենթանիները երբևէ այս տարածքում չեն հայտնվել։ Այո, լավ հարց է, բայց նման խնդիրների չենք բախվում, որովհետև թեև դուք դա անզեն աչքով չեք տեսնում, բայց ամբողջ տարածքը ցանկապատված է, այդ ցանկապատն անցնել ուղղակի անհնար է, մենք լավ ենք հասկանում բոլոր վտանգները, որ կարող են լինել։ Իդեպ, ոչ միայն գիշատիչների կողմից, այլև հաճախ որսագողերի նախաձեռնությամբ, բայց դե այստեղ ամեն ինչի մասին իհարկե հոգ են տարել, մեր ընձուղտները ազատ են, բայց և շատ ապահով։ Իսկ ասես հատուկ, հա, ես վստահ եմ բժիշկ ևս աշխատում է այստեղ, ով հսկում է, որպեսզի կենթանիները լինեն առողջ։ Բա իհարկե աշխատում են բժիշկներ, մենք ունենք ամեն մասնագետ, որ հարկավոր է ունենալ այստեղ, մեր ընձուղտները շատ առողջ են։ Ահա։
ինչպես ինքդ էլ կարող ես համոզվել, նրանք գոհ են կյանքից, հանգիստ ու առողջ։ Սիրելի հետևորդներ, նաև ուզում եմ նշել, որ սա հրաշալի վայր է նաև երեխաների համար, այնպես որ այստեղ կարելի է այցելել ամբողջ ընտանիքով երեխաների հետ միասին, վստահ եմ, այս վայրը երեխաներին եւս շատ դուր կգա։ Այո, լավ դիտարկում էր։ Իհարկե սա մի հոյակապ վայր է ընտանեկան հանգստի ու երեխաների համար։ Կենթանիների հետ շփումը բացառապես դրական է ազդում նրանց վրա։ Մենք իսկապես ամեն օր շատ մեծ քանակությամբ հյուրեր ենք ունենում այստեղ։ Ու ասեմ քեզ, որ ես անձամբ արդեն մի քանի խումբ եմ ունեցել Հայաստանից։ Ծանոթ եմ ձեր ազգի հետ։ Մենք ամբողջ աշխարհից ենք հյուրեր ունենում։ Ֆրանսիայից, Անգլիայից, Կանադայից, որտեղից ասես։ Իսկ ես շատ եմ ուզում, որ դու էլ ավելի շատ խմբեր բերես։ Շնորհակալ եմ, ես հուսով եմ, որ արդեն շատ հայ զբոսաշրջիկներ կհայտնվեն այստեղ։ Գիտես, ինձ ուղղակի շատ հետաքրքիր է, վստահ եմ հեռուստադիտողներին եւս, սա ինչ որ մեկի սեփականությունն է այս տարածքը, թե սա պետական վայր է։ Այս ամենը խիստ համակարգված կառուցվածք ունի։ Նայիր, այգին առհասարակ պատկանում է կառավարությանը, այսինքն սա պետական տարածք է, բայց որպես արքելոց այն անկախ է եւ կարող է սեփական որոշումներ ընդունել, քանի որ մեծամասամբ ինքն է հոգում սեփական ծախսերը։ Հետևաբար այստեղ թե կառավարությունը, թե կենտրոնի սեփականատերերը խիստ հստակ դերաբաժանում ունեն։ Մենք որոշ հարկեր մուծում ենք կառավարությանը եւ կենթանիները նրանց սեփականությունն են համարվում, բայց նրանք էլ ապահովում են օրինակ տարածքի լույսը, ջուրը, անվտանգությունն են հոգում ու աշխատակիցների ծախսերը։ Այսինքն այս ամենը փող շահավետ համագործակցություն է, որից օգտվում է Նայրոբին առհասարակ։ Իսկ ասես, որոնք են ամենալավ ամիսները այ Քենիա եւ այս վայր այցելելու համար։ Երբ ուզես գալ այս կենտրոն, պետք է գաս։ Բոլոր եղանակներն ու օրվա բոլոր ժամերը հիանալի են այս կախարդական ու ընկերասեր կենթանիների հետ շփման համար, բայց այ եթե իմ խորհուրդը լսեք, լավ կլինի վաղ առավոտյան գալ։ Որքան քիչ են մարդիկ, այնքան ավելի հաճելի է շփումը կենթանիների հետ։ Բայց եւ այնպես տարվա բոլոր եղանակներին եւ օրերին Նայրոբին ու ունձուղտների կենտրոնը հիանալի վայր են, ուր պետք է լինել։ Բենջ, շնորհակալ եմ։ Thank you. Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Նորից եմ ասում, կսպասեմ հայկական մեծ խմբերի այստեղ։ Արի ու բեր քեզ հետ քո հայրենակիցներին։ Շնորհակալ եմ շատ։ Այսպեսի հրաշալի ժամ այստեղ ընձուղտների վայրում, իսկ ես գնամ ու վայելեմ մեր հայկական սուրճը։ Շնորհակալ եմ, լավ օրվա համար։ Չեմ կարող չնշել, որ Քենիայի խոհանոցը ինձ շատ-շատ դուր է գալիս ու հենց դրա համար օրվա ավարտին շտապում եմ Ուտամադունի ռեստորան, որպեսզի տեղի խոհարարի հետ, ով ի դեպ արդեն իսկ ինձ սպասում է, պատրաստենք համեղ քենիական մի ուտեստ։ Դեն սիրելի հեռուստադիտողներ, այս անգամ ես ոչ թե խոհանոցում եմ, այլ միայն տեսեք ինչ տեսարանա իմ ետևում ու ձեր առջև, հրաշալի գեղեցկություն այստեղ Քենիայում։ Իմ կողքին է այստեղի լավագույն խոհարարներից մեկը, ով նշեց, որ անպայման պատրաստելիս մենք պետք է կրենք այսպես քենիական ազգային գլխարկ, սակայն ես այն երևի թե կհանեմ, որովհետև մի փոքր անհարմար է վարել ծրագիրը, բայց շնորհակալ եմ, ես կարծում եմ սա ինձ կնվիրեք ու կլինի որպես հուշ ձեր ռեստորանից։ Սկսենք պատրաստել, նախ շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գտակ ժամանակ ու տեսնում եմ, որ բավական համեղ ինչ-որ մի կերակուր ենք պատրաստելու, որտեվ սեղանին իմ առջև դրված է այն ամեն ինչից, եւ պետք է պատրաստենք։ Կասեք, խնդրում եմ, ինչ ենք այսօր ուտելու։
Ողջույն Վարդան, ուրախ եմ ողջունել ձեր հաղորդումը, որն անմիջականորեն կապված է համեղ ուտելիքի հետ։ Այսօր քենիական ավանդական ուտեստներից մեկն ենք պատրաստելու։ Ես որպես շեֆ խոհարար կարծում եմ, հենց նման բանով պետք է զարմացնեմ քո երկրի ժողովրդին։ Ձուկ ենք եփելու, որովհետև մեր գետերը հարուստ են ձկնամթերքով, ու մեր խոհանոցում շատ կան ուտեստներ, որոնց հիմնական բաղադրիչը հենց ձուկն է։ Առհասարակ քենիան բաժանված է 8 շրջանի, եւ այդ շրջաններից յուրաքանչյուրն իր խոհանոցային առանձնահատկությունն ունի։ Ես այսօր որոշեցի լճերի շրջանի ամենահայտնի կերակուրը պատրաստել քեզ համար։ Երևի հիմա թվարկեմ այն բաղադրիչները, որ անհրաժեշտ է մեզ այսօր։ Ձուկն իհարկե նախապես մշակել ենք, մարինացրել սոյայի սոուսի մեջ։ Ունենք արդեն նախապես կտրատած սող, լոլիկ, ձիթապտուղ, անպայման սխտոր։ Իհարկե դու հասկանում ես, որ ես թվարկեցի սեղանի շարված բաղադրիչների միայն մի մասը, ու պարզ է, որ կան բաներ, որոնց անունը չեմ հնչեցրել։ Բանն այն է, որ ես ընդգծեցի առաջին կարևորության բաղադրիչները, առանց որոնց մեր ուտեստը չէր ստացվի։ Մնացածը, ինչ տեսնում ես սեղանին, արդեն հաճելի, բայց ոչ պարտադիր հավելումներ են։ Այսինքն, կանաչեղեն, բանջարեղենի ցանկացած տեսակ, դրանք կարող են և լինել, և ոչ։ Բացեմ մի կարևոր գաղտնիք. Որքան շատ է բանջարեղենը ձկով ուտեստում, այնքան ավելի համեղ է ստացվում վերջնական արդյունքը։ Չմոռանանք, որ օգտագործելու ենք նաև Royal Armenia-ի սև որակյալ պղպեղը։ Իդեպ, սիրելի հեռուստատիտողներ, այսօր տարօրինակ եղանակ է։ Արևը մեկ գալիս է, մեկ գնում է, մի քանի վայրկյան հետո անպամած է, հետո արևը դուրս գալիս։ Այսպես փոփոխական եղանակ, բայց մեր տրամադրությունը փոփոխական չէ, պոզիտիվ է, ու ես շատ քաղցած եմ եւ հուսով եմ շատ համեղ մի բան պատրաստելու ենք։ Սկսենք։ Այո, սկսենք, իհարկե։ Ինչ ենք անում առաջինը։ Առաջինը կրակ ենք վարում։ Ահա։ Բեր խնդրեմ ձիթայուղը։ Ահա։ Ես կլինեմ այսօր օգնականի դերում։ Այո, եղիր իմ օգնականը, լցնենք ձիթայուղը ու թողնենք մի լավ տականա։ Ուսամ, չես նեղվում, որ շատ եմ լցնում ձիթայուղ։ Այս ուտեստի համար սա անհրաժեշտ է։ Ահա։ Սա մի քիչ կտականա, ու հիմա կլցնենք սոխը։ Չէ, չէ, սոխը դուր։ Onions, ա։ Միջ պատրաստում ենք, ինձ խնդրում եմ ասացեք, ինչպիսին է Քենիայի խոհանոցը։ Այն շատ ավելի կծու է, քաղցր է, չնայած այն ինչ ես համտեսել եմ, այսպես շատ նորմալ էր, ոչ կծու էր, ոչ քաղցր, ոչ դառը, շատ համեղ էր, բայց այսպես տեղացիները, հետ տեղաբնակները, ինչպես են սիրում համտեսել տեղի խոհանոցը։ Կարծիք կա, թե մեր խոհանոցում շատ ենք օգտագործում համեմունքներ, բայց դա այդքան էլ մոտ չէ իրականությանը։ Մենք գրեթե համեմունքներ չենք օգտագործում։ Նախընտրում ենք խառնել շատ բաղադրիչներ ու դրանց համերի միախառնումից ստանալ յուրահատուկ համային երանգներ, այլ ոչ թե փոխենք ուտելիքի համը համեմունքներով։ Այո, կծվությունը կարող է եւ զգացել ես տարբեր ուտեստներ համտեսելիս։ Դա պայմանավորված է նրանով, որ մենք սև եւ կարմիր պղպեղ շատ ենք օգտագործում։ Մեր հիմնական համեմունքները աղն ու պղպեղ։ Դե, այսօր հրաշալի է, որ Royal Armenia-ի պղպեղով ենք պատրաստելու, այնպես որ ստացվելու է Քենիա հայկական ինչ-որ մի կերակուր։ Այո, այո, լավ է, որ սև պղպեղ ես բերել։ Չմոռանանք սոխի մասին, այն կարող է կպչել տապակին։ Իսկ քանի տարի է դուք զբաղվում եք այս աշխատանքով։ Չես հավատա, Վարդան, բայց ես 25 տարվա խոհարարական փորձ ունեմ արդեն։ Օ՜, բավական տարիների մեծ փորձ ունեք։ Այո, այո, շատ վաղուց եմ այս ասպարեզում։ Իրականում այս ուտեստը հիանալի է առանց որևէ խավարտի, բայց մենք Քենիայում սիրում ենք համադրել տարբեր ուտեստներ։ Օրինակ, միսն ու ձուկը հազվադեպ ենք հենց այդպես առանց որևէ հավելման մատուցում։ Սովորաբար մեզ համար խավարտ են ծառայում բանջարեղենով եփված բրինձը կամ օրինակ կարտոֆիլը եւ այլն։ Հաճախ մատուցում ենք նաեւ ուղակի շոգեխաշած բանջարեղենով, բայց որքան տարբեր լինեն բաղադրիչներն, այնքան ավելի համեղ ու հետաքրքիր կստացվի ընթրիքը։ Ու քանի որ ես աշխատում եմ հեղինակավոր ռեստորանում, սիրում եմ զարմացնել մեր այցելուներին։ Մեզ մոտ եկող հյուրերը պետք է վայելեն ոչ միայն համը, այլև տեսքը։ Ահա, տեսնում եք, չէ՞, ինչ պրոֆեսիոնալ խոհարար է, այսպես աջ կողմում, ձախ կողմում ամեն ինչ պատրաստում, այսպես շատ արագ պատրաստենք ամեն բան։ Ահա, մի րոպե տեսնեմ հիմա ինչ ենք անում։ Այս մի տապակն էլ բեր դնենք կրակին։ Դրա մեջ էլ եմ սող տապակելու, ու հիմա կհասկանաս թե ինչու, բայց սպասիր, մի տեսակ խառնաշփոթ է։ Ախր առանց բուսայուղի ո՞նց կտապակենք սողը։ Մեկ րոպե բուսայուղ լցնեմ։ Շնորհակալ եմ, հիմա լցնեմ։
Ընդհանրապես սրելի հեռուստադիտողներ, ուզում եմ նշել, որ Աֆրիկայի բոլոր երկրներում կերակուրները անկեղծ տարբերվում են մեկը մյուսից։ Տեսնում եք, արևը գնաց, հիմա կլինի ավելի մութ, հետո նորից արևը կվերադառնա։ Օրինակ Տանզանիայում բացարձակապես այլ խոհանոց է, Քենիայում այլ, Ուգանդայում այլ։ Ես շատ երկրներում եմ Աֆրիկյան եղել, Նամիբիայում։ Կներես, ընդհատում եմ։ Այո, այո։ Լոլիկը փոխանցիր ինձ։ Ահա, եւ ինչն է հետաքրքիր, որ բոլոր երկրներում իսկապես կերակուրները բավական համեղ են ու այն իսկապես շատ սիրով եմ համտեսում, փորձում ու ձեզ էլ ներկայացնում։ Ահա։ Ահա, մինչև լոլիկը կտապակվի, ընթացքում ավելացնում ենք նաև սխտոր, անզուգական համենք ստանալու։ Շնորհակալ եմ։ Գիտեք, հաճախ չի լինում, երբ գնում եմ որևէ ռեստորան, որպեսզի խոհարարի հետ ինչ-որ մի կերակուր պատրաստելու ու տեսնում եմ արդեն ամեն բան կտրատած, պատրաստ, դա շատ ողջունել է, որտեղ սովորաբար մենք այսպես ժամերով կտրատում ենք լոլիկը, սոխը եւ այլն, այսօր կարծում եմ ամեն բան շատ ավելի արագ է պատրաստվելու։ Գիտեք, օրվա ամենահաճելի պահը, երբ աշխատանքից հետո ունեմ հնարավորություն մտովի տեղափոխվելու դեպի Հայաստան, ինչպես իհարկե շնորհիվ Արմենիա գինիների, այս պահին վայելում եմ Սպիտակ անապակը։ Որպեսզի լոլիկը լավ եփվի, մենք պետք է մի քիչ էլ ջուր լցնենք։ Ահա։ Սև պղպեղը դուր քո բերած։ Ահա։ Ռոյալ Արմենիայի սև պղպեղը ավելացնենք։ Ահա։ Գիտեք, ես կարծում եմ, որ այսօր այս պղպեղը օգտագործելուց հետո հաջորդ անգամ, երբ տեղեկանաք, որ գալիս եմ Հայաստանից, պետք է ասեք Բարթան, Ռոյալ Արմենիայի պղպեղը ինձ նվեր, չմոռանաս վերել։ Ավելացնեմ։ Վստահ եմ, որ այդպես է լինելու եւ որովհետեւ շատ լավ բույր ունի։ Բավական է։ Մի քիչ էլ ու լավ է։ Այո, հիանալի է։ Տեսնում եք, ինչ անուշ է բուրում հիմա։ Նորից ջուր ենք ավելացնում։ Ահա։ Հիմա կխնդրեմ, որ ինձ տաս գազարը։ Համեցեք։ Այն առանձին ենք տապակելու, առանձին, լոլիկից, բայց սոխով։ Այդեպ օդանավականը բավական մոտ է գտնվում այս ռեստորանին եւ տեսնում եք ամեն օպե այսպիսի փոքրիկ ինքնաթիռներ են թրջում, որոնք եւ հյուրերին երկրի տեղափոխում են մի վայրից մյուս վայր։ Ձկան հերթն է բեր։ Ահա եւ ձուկը։ Կարող եմ տեղափոխել։ Ես հերթով դնեմ այս մածուկի մեջ։ Վաո։ Այդպես հերթով դնում ենք լոլիկի մեջ ու թողնում, որ մի լավ եփվի։ Այս այևս։ Դա ամբողջությամբ տեղափոխում ենք։ Այսքանը բավարար է։ Չէ, սա շատ լավն է։ All right. Okay. Բավական է։ What is that doing? Կասեք, այս ռեստորանում հիմնական զբոսաշրջիկներ են գալիս, թե տեղացիները ավելի են սիրում գալ ու տեղի կերակուրները համտեսել։ Բոլորն են այստեղ գալիս, թե տեղացիները, թե մեր երկրի հյուրերը։ Մենք բազմաթիվ հյուրեր ենք ունենում Եվրոպայից, Ասիայից, անգամ Ամերիկայից են գալիս։ Մենք բավական լավ համբավ ունենք այս կողմերում։ Ահա։ Դե կարծում եմ այս եթերից հետո Հայաստանից եւս շատ ու շատ զբոսաշրջիկներ Քենիա այցելելու ընթացքում կայցելեն անպայման նաեւ այս ռեստորանի, դեպ այստեղ բավական մաքուր է։ Մի քանի րոպե ինչ գտնում եմ այստեղ, արդեն պարզ է, որ տարածքը մաքուր է։ Տեսնում եք, խոհարարը պրոֆեսիոնալ եւ ուտելիքն էլ կարծում եմ լինելու է շատ համեղ։ Հիմա կխնդրեմ աղատաս։
բայց շատ քիչ ենք լցնելու, մեկ պտղունց ընդամենը, որովհետև ձուկն արդեն բավական աղի է։ Ահա։ Ձուկն արդեն պատրաստ է, գազարի վրա լցնենք ոլոր։ Ահա։ Այ այսպես, հիմա տուր նաև կտրատած դդմիկը։ Ահա։ Արդեն հասկանում եմ ինչու էիք այդքան նշում, որ այն ինչ պատրաստելու ենք լինելու է նաև շատ առողջարար, ոչ միայն համեղ, այլ նաև առողջարար, որտեվ տեսնում եք ինչ բանջարեղենից համեղ կերակուր է պատրաստվում։ Մի քիչ աղ նորից։ Նորից, աղ, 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 այն։ Տեսնում եք, չէ ինչ արագ եմ կարողանում օգնել, միայն նշում եք ինչ է հարկավոր, մի քանի վայրկյան հետո ձեր ձեռքերում է։ Ահա։ Բաքո բերած պղպեղը չես տալիս։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Նորից ավելացնենք Գրալ Արմինիայի պղպեղը։ Բավական է։ Այո, այո։ Մի քիչ էլ ու վերջ։ Ահա։ Ահա։ Եվ հիմա գլխավոր գաղտնիքը։ Հենց այնպես չէի ասում, որ բրնձով ենք մատուցում ձուկը։ Գիտե բրինձը արդեն նախապես խաշված է, այո։ Այո, այո։ Ավելացնենք։ Ես հիմա բանջարեղենի վրա կավելացնեմ բրինձ ու շատ համեղ խավարտ կստանանք։ Կխնդրեմ ծածկես ավելացած բրինձը։ Ահա։ Կպատմեք մի փոքր ձեր ընտանիքի մասին, երեխաներ ունեք, ամուսնացած եք։ Այո, ամուսնացած եմ։ Ահա։ Ունեմ երեխաներ, սիրում եմ ընտանիքս։ Ահա։ Yes. Իսկ տանը ընտանիքի համար ևս պատրաստում եք, թե աշխատանքից այնքան հոգնած եք վերադառնում տուն, որ ասում եք, ձեր կնոջը ոչ այսօր դու ես պատրաստում։ Ոնց կարող է չպատրաստեմ ընտանիքիս համար։ Իհարկե, բոլոր հիանալի ինտրիգները հենց ես եմ նախաձեռնում, բայց ասեմ քեզ, կինս էլ է հիանալի խոհարար։ Ես նրա պատրաստածից ուղղակի չեմ կշտանում։ Մենք նման հարցերի շուրջ չենք վիճում գրեթե։ Միշտ փոխհամաձայնության են գալիս։ Մի օր ես եմ պատրաստում, մի օր ինքը։ Սիրում ենք իրար ու շատ համեր աշխենք։ Խոսքով չտարվենք, մեր գործը կմոռանանք։ Խնդրում եմ համեմը բեր առաջ, այն կտրատելու ենք։ Ես հիմա փորձեմ օգնել ձեզ։ Այո, եթե կարող ես օգնել, կամ ես ինքս արագ-արագ վանրացնեմ կանաչին։ Թարմ կանաչին ձկան համար է։ Կարծում եմ բոլոր նրանք, ովքեր այս պահին դիտում են աշխարհի ամերով ծրագիրը եւ ծովամը թերք են սիրում, սիրում են ձուկ ուտել, հիմա այսպես դիտում են ու ասում են, կարծես քաղցած եմ, ինչ ենք պատրաստելու այսօր, ինչ ենք ուտելու, ձուկ։ Կարծես թե եւ այս կողմն է պատրաստ, եւ այս կողմը, հա, մենք վերջացրեցինք պատրաստման ընթացքը եւ ես կարող եմ շտապել մի կողմ ու սպասել, թե երբ այս ամենը կկարողանամ վայելել։ Այո, գլխավոր գործնարված է, դու կարող ես գնալ ու հարմարավետ տեղավորվել, իսկ մենք արդեն կմատուցենք այս համեղ ուտեստը ձեզ, որ վայելեք ձեր անձնակազմով։ Ահա։ Ահա։
Դինչ, այս քան ժամանակ ինձ նվիրեցի, գիտեմ շատ զբաղված եք, ռեստորանում շատ հյուրեր կան, դուք պետք է արագ շտապեք խոհանոց, փակ խոհանոց, որպեսզի շատ ու շատ կերակուրներ պատրաստեք, բայց ես չեմ կարող ձեզ մի հրաշալի նվեր չնվիրել։ Այնպես որ ուզում եմ, որ այսօր աշխատանքից հետո, երբ այսպես որոշեք հանգստանալ, վայելեք Արմենիա կարմիր անապակ գինին, որը սիրով նվիրում եմ ձեզ։ Հենց այսօր կնոջս հետ կվայելեմ։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ահա։ Ձեզ եմ շնորհակալ, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես շտապեմ տեղի գեղեցիկ անկյուններից մեկում վայելել այն ամենը, ինչ պատրաստեցինք։ Thank you. Շնորհակալ եմ շատ։ Բարի գալուստ մեր հյուրանոց։ Շնորհակալ եմ։ Իդեպ ահա եւ այն ամենը, ինչ պատրաստեցինք։ Բրինձը բանջարեղենով, ինչպես նաև ձուկը։ Հիմա առաջին իհարկե պետք է համտեսել ձուկը։ Շատ համեր է, շատ։ Բանջարեղենն է փորձեմ։ Շատ համեղ է, ամեն բան պատրաստված, իսկապես համեղ է, ասում եմ, չէ, Քենիայում խոհանոցը ինձ շատ դուր է գալիս, եւ այն ամենը, ինչ այստեղ պատրաստվում է, ամեն օր թե հյուրանոցում, թե ռեստորաններում սիրով վայելում եմ, այնպես որ ինձ բարի ախորժակ։ Վճարումը կատարված է իշնորիվ իհարկե American Express Gold Card-ի, ինչը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ տեղում թե առցանց վճարումը կատարեք միմյան այս քարտի օգնությամբ։ Իսկ շարունակեմ վայելել այն ամեն ինչ պատրաստեցինք։ Լսում եք ազգային երաժշտությունը։ Հետաքրքիր է, որտեղից է։ Ես դեռ այստեղ կվերադառնամ։ Գտա վայրը։ Աշխարի ոչ մի ուտելիք ինձ հետ չեր պահի այս խելահեղությունից։ Սա մի իսկական աշխուժություն է։ Ինչ լավ է, որ այս պարերը սկսեցին հենց այն ժամանակ, երբ ես այստեղ էի։ Ազգային երկնուպարի այս կենտրոնը շատ աշխուժ ու կոլորիտային վայր է, որտեղ իրեն ժամանցն են կազմակերպում ինչպես տեղացիները, այնպես էլ զբոսաշրջիկները։ Երկուսը մեկում, եւ համեղ կերակուր, եւ ազգային բարեր։ Միրոպե։ Սուսմարա։ Դիտողներ,
Այսպիսի պոզիտիվ դրամատուրգիայով մենք ուզում ենք ավարտել այսօրվա եթերը։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, չմոռանաք ինձ գրել Facebook, Instagram, TikTok եւ YouTube ձեր կարծիքները։ Սպասեմ ու կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Առայժմ հաջորդ ծրագրում ես այցելելու եմ Քենիայում գտնվող կղզիներից մեկը։ Այև այն մարդը, ով ինձ տեղ է հասցնելու, և մենք հայտնվելու ենք առջևում գտնվող կղզում, որտեղ բնակվում են վայրի ցեղերը։ Ցեղերի կյանքը բացահայտելը վաղուց հոբիս է դարձել, բայց նման բան անգամ ես չէի տեսել։ Լինելու է մի կղզու վրա, որտեղ ապրող ցեղերը մեկուսացել են ամբողջ աշխարից ու ապրում են իրենց առաջին ցեղապետի ուրվականի հետ։ Հասկացաք, չէ, որ Սարսափ ֆիլմի մեջ ենք հայտնվելու։ Մնաց ողջ առողջ, վերադառնանք այս կղզուց։ Thank you.